Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնտեսական անվտանգության եւ կոռուպցիայի հակազդման դեպարտամենտի աշխատակիցների կողմից իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում բացվել է որ Ֆրանսիայի հանրապետության քաղաքացին Հայաստանի Հանրապետությունում իրացնելու նպատակով ապօրինի ձեռք է բերել առանձնապես խոշոր չափերով շուրջ 221.800 գրամ կոկաին տեսակի դմրամիջոց, որը 2021 թվականի սեպտեմբերի 3-ին քողարկված ճևով ողելով իր մոտ Նիցա-Փարիզի Երևան ավիաչվերթով մաքսանենգությամբ տեղափոխել է Հայաստանի Հանրապետության պետական սահմանով։ Ձերնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում Զվարթնոց միջազգային օդանավակայանում մաքսային հսկողության ժամանակ նրամոթ հայտնաբերվել եւ վերցվել է իրացնելու նպատակով ապօրինի պահվող առանձնապես խոշոր չափերի հիշյալ թմրամիջոցը։ Դպքի արթիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում հարուցված գործով, հանցանք կատարելու անմիջականորեն ցակած կասկածանքի հիման վրա հիշյալ անձնավորությունը ձերբակալվելն, իսկ հետագայում նրա նկատմամբ որպես խափանման միջոց է Կիրառվել գալանավորումը։ Ձեռնարկվում են անդրաժեշտ տվյալարական գործողություններ դեպքի բոլոր հանգամանքները, ինչպես նաև մaksանենք ճանապարով Հայաստանի Հանրապետության տարածք թմրամիջոցների ապօրինի ներմուծման սխեմայում ներգրաված անձանց ամբողջական ճշտանակը պարզելու ուղությամբ։ Ցանոցում յենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով։